Ըստ օրերը ստորագրված պայմանագրի, Լիդիան Արմենիան կերությունը կշահագործի ամուսարի հանքը, որից Հայաստանը 12.5% մասնաբաժին կունենա, իսկ պետական բյուջետ արեկան 30-ից 40 միլիարդ դրամի եկամուտ կլինի։ Արդյոք քաղաքացիները կողմ են ամուսարի հանքի շահագործման կառավարության այս որոշմանը։ Արմենիա ԹԴ-ի քաղաքացիներից հետաքրքրվել է նաև, թե արդյոք վտանգավոր չեն համարում հանքի շահագործումը և մտավախություն չունեն, որ այն կարժանանա սոտքի հանքի ճակատագրին, հաշվի առնելով, որ հանքը գտնվում է սահմանից փոքր հեռավորության վրա։ Ինչի՞ շատ։ Ամուսահարի շահագործմանը պայմանագիր է կնքվել, որ շահագործվելու է։ Չէ, չեմ լսել, ճիշտն ասած ոչինչ չեմ կարող ասել։ Ոչ։ Ինչու՞։ Չգիտեմ։ Ինչպես կհիմնավորեք երկու բանը։ Չգիտեմ, բայց կողմ չեմ։ Իհարկե կողմ չեմ, ուզում եմ ջո։ Դե պարզի որ բնությունը ավելի լավ է, ես հիմա որ թե լավ մտածենք, իհարկե արդեն մեջ է բանենք, ասենց ասեմ, այդ օգուտները կստանայինք։ Համկողմ եմ, համ էլ ես էկոլոգիական ելնելով այդ ժողովրդի մարդկանց անհանգստությունը, ոնց որ կամուկ կաց է անում, բայց երևի ղեկավարությունը պետք է ճիշտ կողմնորոշվի, մեր ժողովրդին էկոլոգիապես դա պետք է, թե ֆինանսապես է դա պետք շատը, բայց այն որ տալիս է ինչ-որ եկամուտներ պետությանը, ֆինանսավորում է, դա արդեն արկա է։ Մտավախություն չունեք, որ կարժանանա սոտքի հանքի ճակատագրին, սահմանից ոչ այնքան հեռու է։ Ամեն ինչ էլ հնարավոր է, հիմա ամեն ինչ էլ սպասելի է, բայց պետք է պահպանեն էլ այդ սահմանները, այնպես որ գոնե այդ հանքերը մնան մեր պետության տարածքում, ոչ թե անցնեն թշնամուն։ Մենք շատ հանքեր ունենք, որը միայն հանքեր չէ, ասենք բաներ կա, որ պետք է մեր ժողովրդին ծառայի, թե ֆինանսապես, թե պետությանը պահելու համար մեծ գումարներով, բայց անցնում է թշնամու ձեռքը։ Այո։ Ինչու՞։ Եկա բնակչություն կա, կող կա, ապրին, աշխատեն, աղջիկ ջան, աշխատեն։ Իսկ բնապահպանական տեսանկյունից։ Դեդի քաշվարկ է տեսել են, չի վնաս չի տալիս, դրա համար է շահագործում են։ Դրա համար մասնագետ կա, բան նայում են, չէ՞, որպես միանգամից չեն շահագործում։ Իսկ մտավախություն չունեք, որ կարժանանա սոտքի հանքի ճակատագրին, սահմանից ոչ այնքան հեռու է։ Դե մեր սահմանները պահպանված են, ոչ մի բանը չի լինի, աղջիկ։ Դե պետք է շահագործեն, որ ինչ-որ մի բան էլ անեն, չշահագործեն էլ չի ստացվի, էլի այտենց փակ մնալն էլ մի բան չի, գոնե մի բան ժողովրդին օգուտ տան, էլի մի բան ու պետությունը մի քիչ գոնե կարենա փող հետ գցի, որ կարենա այս թոշակառուներին, այն վատ ապրողներին կարենա թիկունք կանգնի, կողմ չեք։ Տեղյակ չեմ կներեք։ Չէ, ոչ ծանոթ եմ, ոչ մասնագետ եմ, որ ասեմ։ Մի անգամ կողմ ենք։ Կփաստարկեք։ Փաստարկում ենք նրանը, որ Հայաստանը չի կարա առանց հանքարդյունաբերության, ցավոք սրտի առայժմ մեր հիմնական եկամուտները տեղից են գալիս, մենք ռուսաստանի երկիր ենք, առժամանակ, մանավանդ որ եթե հիմա մնացած հանքերը Ռուսաստանի և նախկին բան, այսպես կոչված նախագահների ձեռքին են գտնվում, սա կլինի գոնե մի հնարավորություն, որ չգտնվի, լինեն մանավանդ որ 13-15% Հայաստանի կառավարությանը են տվել, ճիշտ բանա, որպեսզի հանքարդյունաբերությունը հատկապես, ասենք նման ռեսուրսային պետությունը ունենա մի փոքր բաժին մեջ, ի տարբերություն ասենք այլ ձեռնարկատիրության ձևերին։ Դրա համար սա կարծում ենք, որ ճիշտ լուծում է, իսկ ինչ վերաբերում է բանին, էկոլոգիական հարցերին, իհարկե լավ կներ, որ ընդհանրապես կարիքը չլիներ հանքարդյունաբերության, բայց դե հիմա դա է վիճակը, այստեղ տեխնոլոգիաների տարբերություն կա, մի բան փաստ է, որ մեր նախկին հին հանքերը, որ սովետի ժամանակից են գալիս, բավական վատ են հին տեխնոլոգիաները արվում, ռեկուլտիվացիա չի արվում բաների, պոչամարների, ես ինքս տեսել եմ, չեմ ասում մասնագետ եմ, բայց շատ եմ մնացել եկել ու տեսել եմ, թե ինչ խայտառակ վիճակ է, ասենք թե Սյունիքի մարզում, կոնկրետ ագարակի, պղնձամոլիբդենային կոմբինատի պոչամբարները ահավոր վիճակա, նույնը վերաբերում է նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային, այսինքն գաղափանում, որ գտնվում է, բանի մասին չասեմ, Քաջարանի մասին էլ չասեմ, սա իրանք ասում են, որ պետք է ավելի լավ տեխնոլոգիաներ լինի, ավելի պակաս վնասով, ասենք ասենք, պարզա, որ հանքարդյունաբերությունը չի կարա անվնաս լինի 100%, բայց գոնե լինի քիչ թե շատ, բան, իմ խոսքով ավելի պակաս անվնաս։ Մեզ հիմա շատ կարևոր է, մենք որտեվ այլ
եկամուտներ չունենք, մինչև որ ոտքի կանենք, որ կարողանանք նաև համապատասխանաբար ֆինանսավորել բանակը, որպեսզի բանակը լինի պարիտետային Ադրբեջանի հետ, ես չեմ ասում Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ պարիտետային լինի և հնարավորություն տա, որպեսզի մենք կարողանանք միավոր դառնալ, որտեղ մինչև մենք 30 տարի մեզ միավոր չենք եղել ստեղության, եղել ենք Ռուսաստանի կցորդը։ Իսկ մտավախություն չունեք, որ կարժանանա սոտքի հանքի ճակատագրի սահմանից ոչ այնքան հեռու է ու հիմա բարդ իրավիճակում։ Նախ ես գիտեմ որտեղ ան գտնվում, անմիջապես այտենց սահմանի դա չէ, սոտքի հանքը ցավոք ծրտի, դա սովետի ժամանակից էր գալիս, որի ձև եթե ադմինիստրատիվ սահմանով փաստորեն, քանի որ համարում էր սովետն, տարբերություն չկա, մի մասը Ադրբեջան, մի մասը Հայաստանի ԽՍՀ, Ադրբեջանի ԽՍՀ, իսկ այս դեպքում ինքը գտնվում է բուն Հայաստանի բանում, ուրիշ հարց որ կարող ասել, հա, իսկ սահմանից կաղապատա չեմ, 20-30 կիլոմետր ենքոմ է, կներեք, եթե մենք այդ կատեգորիաները մտածենք, նշանակում մենք պետություն չենք, որ մենք չենք կարողանում մեր սահմանը պահել, որ կաղապատայի Հայաստանը ինքան փոքր է, որ կաղապատայի 50 կիլոմետր էլ, եթե դες վերցնես, կան 100 հանգարդ կան վերցնեն, այդ խնդիրը չի լինի, բացառում Ադրբեջանը, ես դա չեմ բացառում, որ կաղապատայի մի օր անգամ հադրուտը վերադարձնեն Ղարաբաղին, թե Ղարաբաղը ինչ կարգավիճ կունենա, դա ուրիշ հարց է, բայց որտեվ այն այսպես կոչված հաղթանակը, որ տարավ 20 թվականին Ալիևը, դա հաղթանակ էր, որը չէր լինի այդ հաղթանակը, եթե չլինի Թուրքիան։ Հիմա փոխվում է իրավիճակը և Ալիևը մտածում է, ինչ պետք լինի իրավիճակը, որտեվ ինքը ստեղության իր իշխանության մասին է մտածում։ Իհարկե կողմ են։ Կփաստարկեք։ Պետական բյուջեն լսեն, թողով հարստացնեն, ժողովուրդը լավ ապրի, աշխատատեղեր բացեն։ Մտավախություն չունեք, որ կարժանանա սոտքի հանքի ճակատագրի։ Չգիտեմ, նայենք ինչ կլինի, կառավարությունը որոշեն, չեմ կարող ասել, բայց կողմ եմ, միանշանակ։ Չէ։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որովհետև էկոլոգիան սարսափելի վիճակում է, չէ։ Կաղապարտություն չունեմ, մտավախություն։ Ոչ։ Ինչու՞։ Եթե դա կլինի հայի համար հուսալի, ասենք, բարգավաճման, իհարկե կողմ եմ։ Ոչ, ճիշտ ասած, որովհետև ճիշտ ասած հիմնական բանը չգիտեմ ոնց է, որտեղ Ամուրսարի նկատմամբ ասեկոսներն էլ և մարդկանց ապակող նորոշենը այնքան շատ է, որ ես անգամ կդժվարանամ մի բան ասել։ 12%-ը կարծեմ պետական բյուջեի է հատկացվել։ Դա ինչ է, դուք համարում եք, որ շատ է, դա շատ չէ։ Ամենադեպս ափսոս, որ այստեղ ժողովուրդը չի որոշում։ Ափսոս, մեր պետության մեջ, թող ես գիտեմ, որ հիմա շատերը կարող ասեն, ժողովուրդը չի դա որոշում, և ցավը դրանում է, որ ժողովուրդն լռում է։ Տեղեկություն չունեմ, ճիշտ ասած, որովհետև չեմ դիտում հարասարակ լուրեր, դրանով չեմ կարող ասել։ Պայմանագիրը կընթարկվի։ Եթե դա կծառայի իր ժողովրդի օգտին, այո։ Դեմ եմ։ Կփաստարկեք։ Իմ կարծիքով մեր բնությունն ու էկոլոգիան շատ ավելի կարևոր են, քան հանքի շահագործումը։ Փորձում եմ նեյտրալ մնամ, բայց ավելի շատ դեմ եմ։ Կփաստարկեք։ Էկոլոգիա բանա, վնաս է տալիս, բայց միևնույն ժամանակ նաև տնտեսությանն է տալիս աճ, սա դրա համար չեմ կողմնորոշում կոնկրետ, ավելի նեյտրալ եմ մնում։ Իսկ մտավախություն չունեք, որ արժանանա սոտքի հանքի ճակատագրի սահմանից այդքան շատ։ Անկեղծ շատ չեմ ուզում ասել սոտքի հանքի ճակատագիրը, հիմա չեմ կարող պատասխանել, թե բան կլինի, թե չէ։